նրանց տեղ չունեն ստեղ։ Գան որտե՞ղ բնակվեն։ Այն ժամանակ քո ասած եկել են, ինչ-որ ներքին կարգով տեղավորվել են, հիմա ասում ա, էս մասը իմս ա, էս մասը մերն ա, ես իմ Սևանը մերն ա, Արևմտյան Ադրբեջան, նրանք ինչ ախր, նրանք սկի տարեր չեն իմացել ինչ ա։ Նրանք սա կյանքը, այն բանի ասած, խեղճերի վրա են, մեկերի հարձակում են կատարել, նրանց թեկուզ հողը, ապրանքը, անասունը գողացել են, նրանց սերունդները, այն որ ասում ա, որ ծնվում են, վտանգներ են նրանց սովորացնում, թշնամություն են սովորում, նրանք չեն նստացնում, դաստիարակեն, ասեն, խելոք ազգեր կա, շփվենք, այն որ ասում ա, մի բան կառուցենք, նրանք այդ պանյատը չունեն, էլի ոնց որ ասում ա։ Դրանք հենց թալանել, գրպել, ջարդել, փշրել, էդ ա նրանց նպատակը։